Ադրբեջանի իշխանությունների կողմից տարվող հայատիած քաղաքականության վերաբերյալ եւս մեկ վճիր եկայացเวล ընդեմ Ադրբեջանի։ Ղարաբաղ կատարած աիցելության պատճառով Բաքվի բանդում հայտնված լրագրող բլոգեր Ալեքսանդր Լապշինինի կատմամբ բանդում իրականացված մահափորձը եւ Ադրբեջանի իշխանությունների կողմից դրա ոչ արդյունավետ քննությունը որակվեցին որպես Ադրբեջանի կողմից մարդու իրավունքների եւ հիմնարար ազատությունների պաշտպանության մասին եվրո թական կոնվենցիայի երկրորդ հոդվածի կյանքի իրավունքի խախտում։ Այս մասին հայտարարում է ՄիԵԴում Հայաստանի Հանրապետության ներկայացուցչությունը։ Մասնավորապես 2020 թվականի մայիսի 20-ին Մարդու իրավունքների եվրոպական դատարանը Լապշիննենդեմ Ադրբեջանի գործով արձանագրել է մարդու իրավունքների և հիմնարար ազատությունների պաշտպանության մասին եվրոպական կոնվենցիայի երկրորդ հոդվածի խախտումներ՝ կյանքի իրավունքի նյութական եւ ընթացակարգային արկային ասպեկտներով գործը վերաբերում է Բաքվի բանդում գտնվող առցակում դիմումատույի նկատմամբ կատարած մահապորցին, որի կապակցությամբ Ադրբեջանի իրավասու մարդինները չեն իրականացրել պատշաճ քննություն։ Մարդու իրավունքների եվրոպական դատարանը գտել է, որ բանդում տեղի ունեցած դեպքի կապակցությամբ քննությունը եղել է ոչ արցունավետ եւ ի խախտումն Ադրբեջանի Եվրոպական կոնվենցիայի երկրորդ հոդվածով սահմանված ընդհանցակարգային պարտավորությունների՝ Եվրոպական դատարանը նաև արձանագրել է, որ Ադրբեջանը կրելով ապածուցման բեռը չի ներկայացրել ողջամիտ և բավարար բացատրություններ դիմումատույի կողմ վտանգող միջադեպի վերաբերյալ։ Ինչն էl հանգեցրել է Եվրոպական կոնվենցիայի երկրորդ հոդվացի նյութական ասպեկտով խախտման։ Եվրոպական դատարանը պարտավորեցրել է Ադրբեջանի դիմումատուին վճարել 30000 եվրո որպես ոչ նյութական վնասի փոխհատուցում։ Սույն հոդվածը հրաπαրակված է Civic AM-Կայքում։ Կայքը նաև գրել է. Քոչարյանին աջակցող խումբը հայ զինվորներին ծաղրող ադրբեջանական եւ թուրքական տեսանյութեր է տարածում։ Մայիսի 19-ին նախկին իշխանությանը պատկան ող մամուլում տարածվեց տեսանյութ, որտեղ ադրբեջանցիները հարցակվել էին հայզին ծառայողների վրա։ Նույն լրատվամիջոցների մեծ մասը հետո չտարածեցին դեպքերի հակառակ ընդհաց կունեցող տեսանյութը, որտեղ արդեն հայզին ծառայողներն էին նույնքերպ վարվում ադրբեջանցիների հետ եւ վռնդում Հայաստանի հանրապետության սահմանից։ CIVCAM-ի ձերքի տակ հայտնվեցին սքրինշոթեր, Ռոբերտ Քոչարյանին աջակցող նախագահ Քոչարյանի համախոհներ անունով մոտ 10000 հազար հետ հեվորտներ ունեցող խմբից։ Տեսանյութերից մեկը Մերզինվորների վրա հարցակված Ադրբեջանցի Զին ցարայողների կողմից տեսանքարահանաց հրապարակումն է եւ վերնագրված է հետեւյալ կերպ. Շատ նվաստացուցիչ տեսարան է ոչխարի հոտի պես վտարում են մերզինվորներին։ եւ այն տարածված է երկու անգամ, երկու դեպքում էլ Ադրբեջանցի օկտատերերն են սկզբնախբյուրը։ Իսկ տարածողները Քոչարյանին աջակցող խմբի անդամները։ Նույն խմբում տարածված է նաև Սահիբ Զամին անունով Թուրք օկտատիրոջ կողմից տարածված տեսանյութը, որում Հայաստանի Հանրապետության վարչապետի Պաշտոնա կատար Նիկոլ Փաշինյանի այցն է Գեղարքունիքի մարզի Էնզորամաս, որտեղ վարչապետի ԺՊ-ն մայիսի 9-ի կապակցությամբ պետական պարկեվներեր հանձնել մի շարք զին ցարայողերի։ Սակայն տեսանյութի ձայնը մոնտաժված է եւ դրանով Թուրք օկտատերը ծաղրում է Նիկոլ Փաշինյանը։ Միանին եւ Հայզին ծառայողներին։ Սքրինշոթերից մեկում Արցախի նախագահ Արայիկ Հարությունյանին ծաղրող նկար է, որի հեղինակը գրքին ադրբեջանցի օկտատեր է։ Նույն խմբում իր հ հարապարակումները տարածել է Sham AM էլեկտրոնային լրատվական Կայքի Edge-ի հիմնադիր Արտյոմ Խաչատրյանը, ով նախկինում մեր տեղեկություններով աշխատում էր Սերժ Սարգսյանի Փեսայի Միքայել Մինասյանի համար, իսկ այժմ կարծես Ռոբերտ Քոչարյանի կողմն է անցել։ Հիշեցնենք, որ Արտյոմ Խաչատրյանը 2020 թվականին իր Facebook-յան Edge-ում գրառում էր արել. «Խաղավիացիայի ղեկավար Տաթևիկ Ռևազյանի եւ նրա նորածին դստեր հասցեին վիրավորանքներ ընդထում ոչ միչեւ հայհոյանքներ հնչեցնելով»։ Քոչարյանին աջակցող մեկ այլ խմբում է լուրեր է տարածել Սդ դատավոր Հրայր Թովմասյանի քույրը Անժելա Թովմասյանը։ Իդեփ փոկրիկ մոնիթորինգի արդյունքում պարզდაrcա, որ Ռոբերտ Քոչարյանին եւ նրա Հայաստան դաշինքին աջակցող Facebook-յան խմբերում տարածվում են չճշտված եւ կեղծ տեղեկություններ։ Արկա հրաապարակումների վերաբերյալ փորձեցինք պարզաբանումներ ստանալ դաշինքի մամուլի ծառայությունից, նախ նշեցին, որ տեղյակ չեն թե ինչ խմբերի եւ սքրինշոթերի մասին է խոսք եւ կփորձեն հետո պատասխանել սակայն հետո մեր հեռախոսազանգերին չպատասխանեցին նշենք որ մի շարք հrapարակումներ այս պահին Ռոբերտ Քոչարյանին աջակցող խմբում արկաչ են դրանք կարծես հերացվել են հիշեցնենք նաեւ որ մայիսի 17-ին Հայաստանի Հանրապետության անվտանգության խորհրդի նիստի ընթացքում վարչապետի պաշտոնակատար Նիկոլ Փաշինյանը իր խոսքում նշել էր որ Հայաստանի Հանրապետությունում горծում են Ադրբեջանի տեղեկատվական պայքարի գործակալներ Նրանց անուն ազգանունները նույնիսկ կարելի է նշել եւ այդ մարտի 2020 թվականին ադրբեջանի ղակահին հրավիրում էին հարցակվել հայաստանի հանրապետության վրա այս իրադարձություններից առաջ ցույց էին տալիս մոտավորապես այն տեղանքները որտեղից կարելի է ներխուժել հայաստանի հանրապետության տարածք եւ նրանք իմանաեւ հայաստանի հանրապետության հանրության շրջանում տարածում են ադրբեջանի քարոշչական թեզեր ու ըստեյության հուշում են թե ինչպես բանակցել դիր քորոշումները worth egri ադրբեջանը որเปզի դրանք առավել նպաստավոր լինեն իրենց քաղաքական պայքարի համար ինձ համար միանշանակ է որ այս ամեն ինչը պատահական լինել չի կարող եւ պետք է կարողանանք հանդարտ հետաքննել հասկանալ թե ինչ է տեղի ունենում ասել է Փաշինյանը լեովա յեգիազարյանը իր Facebook-ի էջում գրել է լևոն տերպետրոսյանը շարունակում է կրվել 22 տարի առաջ մահացած վազգեն Սարգսյանի հետ Նրան համարելով վերջին ապերազմի պարտության պատասխանատուներից եւ իրեն հարմար ձևով է մեկնաբանում նրա մտքերը։ Իր հոդվածում նա գրում է. ապակերավոր ասած թվարկածս բոլոր ուժերը Նիկոլ Փաշինյանի yezrapakich դերակատարությամբ, փայլուն կերպով իրականացրին Վազգեն Սարգսյանի երկու պատվիրանները։ Արյունով նվաճված հողը թղթով չեն հանձնում, այսինքն հանձնում են ավելի մեծ արյունով, ինչը եւ տեղի ունեցավ։ Փողզիջմանը գնանք այն ժամանակ, երբ հարկադրված կլինենք։ Իսկ կա դռաց լուծումը ոչ այլ ինչ է եթե ոչ կապիտուլյացիա ինչը նույնպես իրականություն դարձավ իսկ ժամանակին ասում էր բոլոր նախարարներով վազգենի ճկույթը ճարժեք Եղիազարյանը նաև գրել է Այսօր Լուսավոր Հայաստան Կուսակցության նախագահ Էդմոն Մարուկյանը Կուսակցության երրորդ համաժողովին հայտարարել էր Եթե այս վիճակը խորանալու է, ես չեմ բացառում, որ ոչ մի ընտրությունել տեղի չի ունենա, որովհետև եթե ամեն օր ադրբեջանական զինուժը պետք է շատանա մեր տարածքում, ինչ ընտրությունների մասին կարող է խոսք լինել։ Հաստատել է, որ շեմը չի կարող հաղթահարել, նրա համար պատգամավոր չդառնալը մեծ ողբերգություն է։ Ռիմա Voskanian անունով դատերիի պատասխան Եղիազարյանի գրառման ասել է բայց մի քանի ամիս շարունակ Փաշինյանի հրաժարականն էին պահանջում ու արտահերտ ընտրություններ Դերասան Արտյոմ Հակոբյանը գրել է՝ շատ չի անցել 2 տարի։ Շատ լավ հիշում եմ բոլորին եւ ամեն ինչ։ Երբ դեռ վրաներովդ ոնց ուզում անցնում էին նախկինները, դուք էլ խելոք տանում էիք այդ ամենը, որով հետեւ ճարչունեիք։ Ստաբիլ վախենում էինք մի բան խոսելուց, քանի որ բոլորի բերանը փակում էին դաշանաբար։ Այսօր բոլորը դարձել է քննադատող, բոլորի քաջության լեվելը ափ է յեղել։ Ամեն ինչ, ամեն ժամ, ամեն րոպե քննադատում եք, որով հետեւ այլևս քննադատության համար լ պատժող չկա որովհետև ամեն ինչ իմատեղ է հասնում որովհետև ամեն քննադատության համար հիմա մարդ չեն գողանում տան ու ահաբեկում ու вороժ դեպքերում իդ բերում Որոշներում էլ կործանում։ Ձեզ տարիներով դարձրել են այդպեսին՝ անգիտਾਕից եւ անմիտ, որเปզի իրենք ինչ ուզեն անեն, ախեր որ ենթադրենք դրանք իդ վերադառնան։ Վայելելու են իրենց <th>թալանացնու նորը <th>թալանեն, իսկ դուք մնալու եք ձեր կողքած դաշտակների առաջ ու ելի ձեններդ կտրած ապրեք ձեր մոխրագույն ու անմիտ կյանքը։ Ամեն դեպքում հنين վերադարձ չի լինելու, հույս չունենակ։